Ողջույն, սիրելի աղջիկներ, այսօր միասին կանենք 60-ականների ոճով ոգեշնչված այս դիմահարդարումը։ Նշեմ, որ այս տարի այս տեսակ դիմահարդարումները ամենաակտուալն են լինելու, այնպես որ եկեք սկսենք։ Եվ սկսում եմ բազայից, օգտագործում եմ Fenty Beauty բրենդի խոնավեցնող բազան և տարածում եմ ամբողջ դեմքով։ Այնուհետև օգտագործում եմ նույն բրենդի տոնային քսուկը, որը իմ ամենասիրելիներից մեկն է դարձել, քանի որ տալիս է շատ բնական երանգ և չի ծանրացնում մաշկը։ Տարածում եմ սկզբում սինթետիկ մազերից վրձինով և վերջում կնստացնեմ beauty blender-ով։ Որպես կանսիլեր օգտագործում եմ MAC-ի Prolong Wear կանսիլերը, սա իմ ամենասիրած կանսիլերներից մեկն է, որը ունի բավականին խիտ ծածկողություն և շատ հարթ է նստում դեմքին, չի չորացնում և չի հավաքվում օրվա ընթացքում։ Կանսիլերը տարածելուց փորձեք սկսել ներքևից, որպեսզի վերևի հատվածում այն մի փոքր մնա և ավելի շատ ֆիքսվի։ Նորից անցնում ենք իմ սիրելի Fenty Beauty-ին, այս անգամ վերցնում եմ կրեմային բրոնզերը հենց beauty blender-ով, որովհետև beauty blender-ով այն ամենագեղեցիկն է նստում, և սկսում եմ տարածել այդ ոսկրերիս և ճակատի հատվածում։ Կրեմային կոնտուր անելիս միշտ վստահ եղեք, որ ոչ մի հստակ գծեր չեն մնացել, միշտ լավ տարածեք, որպեսզի գույները մտնեն իրար մեջ։ Եվ այս ամենը ֆիքսում եմ իմ ամենասիրելի MAC-ի այս դիմափոշիով, այն ճիշտ է ավելի առօրյա դիմափոշի է, քանի որ թեթև է նստում, բայց այն շատ գեղեցիկ բլր է անում մաշկը և ընդհանրապես չի ծանրացնում։ Տեսեք ինչ ունեմ այստեղ, Too Faced-ից այսպեսի գեղեցիկ փաթեթավորմամբ գնումներ էի կատարել, իրականում զեղչված էր, դրա համար էի գնել, բայց ինձ շատ դուր եկավ հենց փաթեթավորման ձևը։ Հիմա ուզում եմ ձեզ ցույց տալ, թե ինչ կա ներսում 3 product է, առաջինը իրենց ամենահայտնի bronzer-ներից մեկն է Too Faced-ի, chocolate, չեմ հիշում անունը, chocolate matte, և այսպես վերցնում եմ կլոր վրձինով և մի փոքր նույն հատվածներում, որտեղ որ կոնտուրն եմ արել, այդ հատվածները ֆիքսում եմ այս bronzer-ով։ Մյուս երկու պրոդուկտները արդեն ցույց կտամ ամենավերջում, իսկ հիմա անցնում ենք աչքերին, շարժական կոպին դնում եմ սպիտակ գույն կամ որևէ մարմնագույն գույն և սկսում եմ անշարժ կոպը տարածել որևէ բաց շագանակագույն կամ մի փոքր նարնջագույն գույնով։ Ուշադրություն դարձրեք, որ կոնկրետ այս դիմահարդարման համար ես փորձում եմ ավելի շատ աշխատել անշարժ կոպի վրա, քան շարժական։ Ավելի մուգ գույն եմ վերցնում և ավելի փոքր վրձին և աշխատում եմ անշարժ և շարժական կոպերի մեջտեղում և մի փոքր տարածում եմ դեպի վերև, որպեսզի ավելի խորություն ստանամ։ Սև մատիտով ընդգծում եմ պայմանական աղեղ, ինչու պայմանական, քանի որ մենք այն տարածելու ենք և դառնալու է ինքը Rastushov ունի ստրելկա, և այսպես ընդգծում եմ և մի փոքր վրձինով արդեն սկսում եմ տարածել, նույնը կատարում եմ մյուս աչքի վրա։ Նույն փոքր վրձինով վերցնում եմ մուգ սև գույն և սկսում եմ տարածել անկյունային հատվածները իմ աղեղի, տարածում եմ այնքան, ինչքան որ հարկավոր է, մի անգամից շատ չանեք, այլ ավելի լավը մի քանի անգամ ավելացնեք, որովհետև սև գույնը միշտ լավ տարածվում է։ Որպեսզի անցումները ավելի փափուկ լինեն, վերջում տարածում եմ իմ նախկին ամենաառաջին վրձինով։ Նույնը կատարում եմ ներքևի հատվածում, թե դրսից թե ներսից սև մատիտ եմ օգտագործում, իմիջելով սևի փոխարեն կարող եք օգտագործել նաև մուգ շագանակագույն, շատ գեղեցիկ կստացվի, և կրկին նույն փոքր վրձինով սկսում եմ մի փոքր տարածել, ուշադրություն դարձրեք, որ շատ ներքև հարկավոր չէ գնալ, օգտագործում եմ Bobbi Brown-ի այս գեղեցիկ կրեմային ստվերաներկը փայլուն միայն ներքևի հատվածում աչքերի։
Քանի որ իմ բոլոր թարթիչները արհեստական վերջացել են, ես պետք է բավարարվեմ սովորական իմ թարթիչներով, դրա համար սկզբում կոտրում եմ թարթիչներս եւ օգտագործում եմ Too Faced-ի այս թարթչաներկը, որը իմիջիալս ջրակայուն է։ Իմիջիալս եթե ունեք թարթիչներ ու փորձելու եք այս լուքը, անպայման օգտագործեք դրանք, որովհետեւ այս սպիսի լուքի հետ շատ գեղեցիկ են նայվում արհեստական թարթիչները։ Եվ Too Faced-ի պայուսակի վերջին product-ը այս lip plumper-ն է։ Plumper-ը օգնում է որպեսի շուրթերի ծավալը մի փոքր ավելի ծանա վիզուալ եւ շատ գեղեցիկ եւ հյութեղ տեսք է տալիս շուրթերին, դրա համար ես հենց դա որոշեցի օգտագործել այս լուքի հետ։ Եվ այսքանն էր այսօրվա լուքը, հուսամ ձեզ համար օգտակար էր ու կկրկնեք, իսկ եթե կրկնեք, անպայման ուղարկեք նկարը, որպեսզի ես նույնպես տեսնեմ։ Նաև հիշեցնեմ, որ երկար սպասված ինքդ քեզ դիմահարդար կուրսերի գրանցումները արդեն բաց են, այնպես որ կարող եք գրանցվել, բոլոր մանրամասները կթողնեմ վիդեոյի ներքևի հատվածում։